Nemen hartsere, vor aveli hastak parzabanvi, meng vor canel cochanenk artsartsi mer hayrenakitsnerin entunel Hayastani Hanrapetutyan liarjek khagakatsyutyun, aynuhandarts նրանք են որոշողը եւ մենք պետք է հասկանանք որ որոշ ժամանակ պետք է գործ ունենանք երկու տիպի հետ, մեկը Հայաստանի Հանրապետություն քաղաքացիություն ընդունած, մեկը չընդունած։ Հիմա հարց. Նրանք նույն տոշակն են ստանալու, նույն կենսաթոշակն են ստանալու, նույն նպաստը, թե տարբերակված։ Սա առաջին հարցը, հետո կտամ երկրորդը։ Շնորհակալություն պարոն Նազարյան հարցի համար։ Ասեմ, որ այս մասին մենք առիթ ունեցել ենք տարբեր հարթակներում խոսելու։ Հոկտեմբերի 26-ին կառավարության առանձին որոշմամբ, գիտեք, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին տվեց հատուկ պաշտպանության կարգավիճակ, համաձայն որի արդեն իսկ գոյություն ունեցող, ես նշեցի այդ օրենքի կետը, անկախ նրանից, ուրեմն, երբ որ դու ստանում ես, ուրեմն, ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ, գրեթե հավասարեցնում է փախստականի քո կարգավիճակը, որը նշանակում է, որ դու արդեն իսկ ունես կենսաթոշակի նպաստների իրավունք։ Սա նշանակում է, որ մեր հայրենակիցները, անկախ նրանից կդիմեն քաղաքացիության, թե չեն դիմի քաղաքացիության, շարունակելով մնալ ժամանակավոր պաշտպանության կարգավիճակում, կշարունակեն ստանալ կենսաթոշակ, նպաստներ եւ այլն։ Եվ մեր խնդիրը այս, ուրեմն, օրենքները, որ մենք ներկայացրել ենք, այդ լիազորությունները ստանանք, որպեսզի կարողանանք մեր հայրենակիցներին նաեւ որոշակի նոր մեխանիզմներ ներդնելով, օրինակ խոսվեց առցանց դիմումների ընդունման հարթակի մասին, կարողանանք նրանք, որոնք արդեն իսկ ունեցել են Լեռնային Ղարաբաղում կենսաթոշակի նպաստի իրավունք, արդեն այսպես ինքնաշխատ տարբերակով մենք այդ բազաները կվերցնենք եւ նրանք կշարունակեն ստանալ։ Իսկ նրանք, որոնք որ օրինակ տեղահանումից հետո են ստանալու իրավունք կենսաթոշակի, արդեն Հայաստանի Հանրապետության օրենսդրության պայմաններին բավարարելու դեպքում մոտենան Հայաստանի Հանրապետության տարածքում գործող 49 միասնական սոցիալական տարածքային կենտրոններ, կդիմեն դիմում, համապատասխան ընթացակարգերով կանցնեն այն ընթացակարգերով, ինչը որ տարածվում է նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա։ Արձագանք։ Ես ուղղակի այս պահով կառաջարկեի, որ նախարարությունը օգտագործեր լրատվամիջոցները հնարավորին չափ, որպեսզի արցախցիները հստակ ընկալեն ինչ իրավունքներ ունեն, որովհետև հանդիպումների ընթացքում պարզվում է, որ շատ թյուրընկալումներ կան եւ մարդկանց ուղղակի պետք է ավելի պարզ բացատրել։ Հիմա երկրորդ հարցը։ Իրենք հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբերի նպաստները, կենսաթոշակները եւ այլ կարգի թոշակները ստանալու են, թե չեն ստանալու, ես խնդրում եմ այս մասին էլ ասեք, եւ ընդհանուր առմամբ դուք նշեցիք, ես կարող եմ սխալ հասկացա, մարդիկ, ովքեր արդեն ստանում են կենսաթոշակ կամ երեխայի նպաստ, իրենք կրկին դիմելու են, որ ստանան, թե մեխանիկորեն իրենցը վերականգնվելու է։ Պարոն Նազարյան, շնորհակալություն հարցի համար։ Նախ ասեմ, որ գիտեք, հումանիտար կենտրոնի բրիֆինգների համար նախատեսված, այսպես կոմունիկացնելու համար տարբեր գերատեսչությունների անելիքները Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար նման հարթակ կար գործարկված, այդ հարթակում ժամանակ ներկայացվում են։ Ես կլսեմ ձեր հորդորը եւ ևս մեկ անգամ մեր, եթե ես կլինեմ այնտեղ կամ իմ տեղակալներից որից է մեկը, ավելի մանրամասն նորից կկոմունիկացնենք, որպեսզի մեր հայրենակիցները թյուրընկալման մեջ չլինեն։ Իսկ ինչ վերաբերում է, տեսեք, մենք մեզ հասանելի բոլոր հնարավոր տվյալները, բազաները, որոնք որ մենք կհամադրենք եւ կհասկանանք, որ իրենք արդեն իսկ ունեցել են կենսաթոշակի նպաստի իրավունք, իրենք կշարունակեն ստանալ։ Ես կարծում եմ, որ հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր միասին, այսպեսով վերահաշվարկ արված դեկտեմբեր ամսին կկարողանան իրենք ստանալ։ Դրա համար հրատապ ներկայացրեցինք նախագիծը, որպեսզի կարողանանք, որտեղ դրանից հետո որոշակի տեխնիկական խնդիրներ են լինելու այդ հարթակի գործարկումը կոմունիկացնելու մեր հայրենակիցների հետ, որպեսզի նաև դիմումները անձնապես ընդունելու համար։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Թադևոս Ավետիսյան։ Պարոն Մկրտչյան, ես ուզում եմ ևս մեկ անգամ հաստենք, որ Արցախի Հանրապետությունից բռնի տեղահանված մեր հայրենակիցները, անկախ այն ձեր կողմից առաջարկող կարգավիճակներից որ մեկում կլինեն, իրենց
թոշակները կշարունակեն ստանալ, եւ երկրորդը այն չստացած ամիսների թոշակն էլ դուք միանգամյա ձևով կվճարեք իրենց, այսպես ասենք, կուտակված պարտքերը. Իսկ հարցս վերաբերում է պարտադիր կուտակային համակարգի մասնակիցներին. Արցախի հանրապետությունից բռնի տեղանված մեր հայրենակիցները նաև այդ համակարգի մի մասը մասնակից են եւ ունեն կատարած վճարումներ տարբեր չափերով. Հիմա այստեղ այս մասով ինչ է նախատեսվում եւ իրենց իրավունքի հաստատման եւ հետագա շարունակության տեսանկյունից եւ ինչպես է դա կազմակերպելու, որտեղ ձեր բերած նախագծերով այդ մասին կարգավորումներ ուղակի բացակայում են։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան, հարցի համար եւս մեկ անգամ օգտագործեմ այս հնարավորություն եւ ասեմ, որ այո, ուրեմն մեր հայրենակիցները, մեր այս կարգավորումները տալուց հետո հնարավորություն կունենան իրենց կենսաթոշակները նպաստները ստանալ եւ հոկտեմբեր, նոեմբեր եւ դեկտեմբեր ամսվա համար մենք կփորձենք, այսինքն այս տեխնիկական խնդիրները բնականաբար որոշակի ժամանակ կպահանջեն, բայց արդեն իսկ մենք զուգահեռ մեր տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը սոցիալական ծառայությունների աշխատում այդ հարթակների վրա եւ ստեյության մենք կփորձենք այդ վճարումներն իրականացնել, դրա համար ենք այս կարգավորումն անում, եւ սա նաեւ մեզ հնարավորություն կտա մեր սեփական տվյալների բազան ունենալ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների կենսաթոշակների նպաստերի վճարման առումով։ Իսկ ինչ վերաբերում է ձեր ուրեմն երկրորդ հարցին, գիտեք, որ այդ կուտակային ուրեմն կենսաթոշակային կուտակային ֆոնդերի մասով իրենք իրենց առանձին ֆոնդերն ունեն եւ այս ուղղությամբ մենք չենք ներառել այստեղ, որովհետեւ դեռ քննարկումների անհրաժեշտություն կա մեխանիզմներ ստեղծելու, երբ որ այդ մեխանիզմները ստեղծվեն եւ այդ շարունակականությունը ապահովի, դրա մասին եւ մեր հայրենակիցները գիրազեկվեն եւ բնականաբար դուք էլ առիթ կունենա ծանոթանալու դրան։ Արձագանք։ Առնվազն, եթե քննարկումներ կան, դուք պետք է հիմա կարողանաք հնչեցնել սկզբունքը։ Օրինակ Հայաստանի Հանրապետության տարածքում այդ մարդիկ շարունակելու են այդ համակարգի մաս կազմել եւ այսպես ասենք փոխանցվելու է այդ ֆոնդերի գումարները կառավարումը ըստ այդմ նաեւ Հայաստանի Հանրապետության լիազորության ներքո, թե ինչպես պետք է լուծումը լինի, սա կարեւոր է սկզբունքի մակարդակով, եւ մյուս հարցը վերաբերում է միջոցների չափին։ Հիմա լավ, այս փոփոխությունը եղավ 2024 թվականի պետական բյուջեով, ինչ ծախս է ենթադրում Արցախի Հանրապետությունից բռնի տեղանված մեր հայրենակիցներին թոշակով նպաստով ապահովելու համար, խոսքը քանի միլիարդ դրամի մասին է, եւ այն 10 միլիարդ դրամը, որ դուք ասում եք, այսպես պատահական թիվ ենք դրել Արցախի Հանրապետությունից բռնի տեղանված քաղաքացիների սոցիալական աջակցության իմաստով, հիմա ի վերջո քննարկվեց, որտեվ հեսա այսօր բյուջեն կվերջանա քննարկումները եւ պետք է հաստատվի նախագիծը մյուս տարվա, այսինքն այդ 10 միլիարդի փոփոխությունը ինչ դարձավ, զրոյացավ, ավելացավ, ինչ ծրագրային հիմքեր դրա տակ դրվեցին, որտեվ այս ընթացքում դուք պետք է այդ որոշումները բերեիք։ Շատ լավ, շնորհակալություն հարցի համար։ Հիմա որպեսի ես արդեն նշեցի, որ քննարկումներ կան եւ այդ քննարկումները ենթադրում են քննարկումներին պետք է հաջորդի որոշակի որոշումներ, եւ այս քննարկումների տրամաբանությունը հնդացս կարող է փոխվել, դրա համար ես հիմա չեմ խոսի մանրամասների մասին, բայց մենակ մի բան կա, որ Հայաստանի Հանրապետությունում աշխատելիս, անկախ նրանից քաղաքացի ես կամ օտար երկրացի ես, դու կարողանում ես կուտակել ուրեմն կենսաթոշակային ֆոնդերում, դա նշանակում է, որ այս սկզբունքը կարելի է արդեն իսկ ֆիքսել, որ նաև մենք, քանի որ հորդորում ենք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված մեր հայրենակիցներին ուրեմն աշխատանք գտնել Հայաստանի Հանրապետությունում, դա նշանակում է, որ նրանք իրավունք ունեն, թե ինչ մեխանիզմով դրա կառավարումը իրականացվի, առաջիկայում մենք այդ մասին ուրեմն անպայման հանդես կգանք առանձին հայտարարությամբ եւ քննարկումներ կլինեն դրա վերաբերյալ։
Իսկ ինչ վերաբերվում է բյուջեի մասին, մենք դեռ այստեղ էլի պետք է տվյալների ուսումնասիրություն պետք է կատարենք, հասկանալու համար, թե մի կողմից առցանց հարթակը կա տեսնելու, թե ում պետք է վճարենք, մյուս կողմից դիմումները ստանալուց հետո վերջնական պատկերը պարզ կլինի բյուջետավորման առումով, բայց բնականաբար հատկացված գումարներ կան և այնպես չի լինելու, որ մենք ինչ-որ մի պահի մեր հայրենակիցներին ասել ենք գումար չունենք թոշակ կամ նպաստ վճարելու։ Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան, տպավորություն ունեմ, որ ձեր պատասխանը կարող է թյուրիմբռնում առաջացնել։ Դուք նշում եք ձեր խոսքում, որ անկախ դրանից Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցները քաղաքացիություն կընդունեն թե ոչ, կստանան կենսաթոշակ։ Կարծում եմ պետք է պարզաբանում ավելի հստակ ասել, որովհետև այսինքն եթե Լեռնային Ղարաբաղից Հայաստան տեղափոխված մեր հայրենակիցը վաղը տեղափոխվի արտերկիր, ինքը կշարունակի կենսաթոշակ ստանալ, կարծում եմ դուք պետք է նշեք, որ քաղաքացիություն ստանալն է հիմք կենսաթոշակ ստանալու համար, իսկ որոշ ժամանակ պետությունը պարտավորություն ունի որոշակի կարճաժամկետ պարտավորությունը, դա չի նշանակում ցմահ կենսաթոշակի ապահովում։ Պետության պարտավորությունը խնդրում եմ ավելի հստակեցնել թյուրիմբռնում չունենալու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Տեսեք, ես երբ որ ասում եմ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցները ունեն կենսաթոշակ իրավունք, մենք հոկտեմբերի 24-ին կառավարության որոշմամբ նրանց տվենք ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ։ Դա նշանակում է, որ իրենք անկախ դրանից այս պահին կդիմեն քաղաքացիության, թե չեն դիմի, իրենք ունեն կենսաթոշակի իրավունք և իրենք կարող են կենսաթոշակ նպաստ և կենսաթոշակային կարգով վճարող մյուս սոցիալական վճարները ստանալ, եթե կհամապատասխանեն Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված պայմաններին։ Իսկ ինչ վերաբերում է, թե ինքը երկրում դուրս կլինի, երկրից ինչքան կապրի արտասահմանում, դրա համար էլ ունենք կարգավորումներ, տարին մեկ անգամ պետք է ուրեմն գա, դիմում ներկայացնի, մենք պետք է հասկանանք։ Դա չի նշանակում, որ ինքնաշխատ տարբերակով, այսպես եթե դու ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ ունես, կարող ես գնալ մի քանի տարի ապրել այլ երկրում և կենսա, չէ, Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված պայմանների պետք է բավարարել, բայց պարտադիր չի ստանալ քաղաքացիություն նոր կենսաթոշակի իրավունք ունենալ, դա արդեն իսկ մեր օրենքով սահմանված է։ Արձագանք։ Շնորհակալություն, և մի քարս, որը կարող է օգնել նաև վերաբաշխման գործընթացին, հստակ մենք ունենք 23 թվականի դրությամբ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները ինչքան կենսաթոշակ են ստացել գումարի չափը ընդհանուր և ինչքան նպաստ են ստացել գումարի չափը ընդհանուր, որպեսզի հասկանանք վերաբաշխման արդյունքում ինչ ուղղություններով պետք է վերաբաշխում կատարել։ Շնորհակալություն։ Պարոն Բագրատյան, եթե խոսքը վերաբերում է Լեռնային Ղարաբաղում ինչքան են ստացել սեպտեմբեր ամսվա դրությամբ, չեմ կարող ասել, ձեռքիս տակ չկա, և ասեմ, որ տարբերվում են իրենց այդ դրույքաչափերը Հայաստանի Հանրապետության դրույքաչափերից, և մենք այս լիազորությունն ենք հիմա հայցում խորհրդարանից, որպեսզի կարողանանք Հայաստանի Հանրապետության օրենսդրության սահմանված կարգով վճարել։ Հարցերի ժամանակը սպառվել է, կարող եք զբաղեցնել։